երկու տարի համագործակցում ենք դպրոցական ֆիլհարմոնիայի հետ, կազմակերպում ենք նմանատիպ դաս համերգներ, որը նաև կատարել ենք Լեռնային Ղարաբաղում, որը շատ մեծ արձագանք ունեցավ, եւ ամենահետաքրքրականը այն էր, որ երբ որ պարող երեխաները, աշակերտները լսում են, որ սա դպրոցական ֆիլհարմոնիայի նվիրված դաս համերգն է, շատ մեծ պատրաստակամությամբ են վերաբերվում, անկախ նրանից այդ օրը նրանք գործի են, դասի են, թե աշխատանքի են, թե որ մեծ սիրով են գալի, որովհետև վերաբերվում է մատաղ սերնդի դաստիարակության, հայեցի դաստիարակության, որպեսզի մենք մեր պարտքն ենք համարում, որ այս սերնդի մեջ արդեն հայկական, ժողովրդական եւ ազգագրական բարերը դաստիարակենք այնպես, որ վաղը նմանատիպ ձևով սիրեն եւ նույն ձևով վերաբերվեն մեր հայկական արվեստի հետ։ Բարև ձեր սիրելի դպրոցականներ, հարգելի ծնողներ, շատ հաճելի է, որ այսօր դուք մասնակցում եք այս գեղեցիկ միջոցառմանը։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ այսօրվա մեր համերգը դա սովորական համերգ չէ, որ դուք ամեն անգամ ձեր ծնողների հետ, ձեր ընկերների հետ հաճախում եք համերգային սրահներ։ Այս համերգային ծրագիրը առանձնահատուկ է, որը մենք այսպես ասած կոչել ենք դաս համերգ։ Ինչու ենք կոչել դաս համերգ, որովհետև այստեղ մենք ձեզ կծանոթացնենք հայկական ժողովրդական պարերի ակունքներին, կսովորեցնենք նաև թե ինչպես են այդ պարերը առաջացել, ինչ խորհուրդ են ունեցել, կծանոթանաք մի շարք էլեմենտների, տարերի, որոնք մեր հայկական ժողովրդական ազգագրական պարերում կատարվել է, սակայն դրանց խորհուրդը դուք միջև հիմա երևի չեք իմացել եւ չեք էլ մտածել, որ դրանք շատ հետաքրքիր, հոգեվոր արժեքներ են ունեցել եւ մարդիկ դեռևս բնապաշտական ժամանակներում, հեթանոսական ժամանակներում մեծ խորհուրդ են տվել այդ պարային շարժումներին։ Եվ այսօր, քանի որ առիթ է հանդիսացել ձեզ հետ միասին անցկացնելու այս դաս համերգը, ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի շատ հրաշալի պարային համույթ, մուշ պարային համույթին, որի պարային համարների ընթացքում մենք կանդրադառնանք բոլոր այն շարժումներին եւ տարերին, եւ ես ձեզ իհարկե խնդրում եմ, դուք նույնպես մասնակից լինեք պարի այս հարցումների, ուշադիր լինեք պարի շարժումներին, որպեսզի հարցեր եք տալու եւ մենք քննարկելու ենք, մեկնաբանելու ենք, թե այդ շարժումները ինչ խորհուրդ են իրենց մեջ կրում։ Ինչ խորհուրդ ունի ձեռքերը բռնելու այդ նշանը։ Ինչու են ձեռքերը բռնում։ Միասնական, այո, միասնական ուժը մեկը մյուսին հաղորդելու համար։ Իսկ ով կարող է ասել, ինչ է նշանակում քոչարի։ Քոչարին դա ղոչ արի, գիտեք ղոչ կենթանին, այո, երեխաներ։ Տեսնում եք, քոչարի այսինքն ղոչի նման պար արի, եւ նրանք ղոչի նման այդպես մեկը մյուսին կպած, փոչ-փոչի կպած միասին պարում էին։
Սիրեցիս։ Եվ զգացի, որ նրանք փորձում են պաշտպանել իրենց հայրենիքը։ Մուշպարային համույթը, խմբի ղեկավար, խմբի գեղարվեստական ղեկավար, բազմաթիվ մրցանակների դափնեկիր, միջազգային փառատոների մասնակից Արթուր Հակոբյան, խնդրեմ, բալետմայստեր Մարտին Սահակյան, ծափահարենք, շատ մեծ տպավորություն ստացանք։ Մեզ համար շատ հաճելի էր այստեղ գտնվելը, շատ գեղեցիկ միջոցառում էր, աշխատում ենք շուշուտ լինել այստեղ։ Շատ լավ համերգ էր։ Շատ ուրախ եմ, որ կարող եմ ծանոթանալ մեր հայ պարին, ես ինքս պարում եմ եւ շատ ուրախ եմ, որ մնացածն էլ են տեղեկանում հայ ազգի մշակույթին։ Առաջին անգամը չէ, որ ես այստեղ եմ եւ առաջին անգամը չէ, որ ես հիանում եմ այստեղի համերգներին։ Մեզ ամենաշատը դուր եկավ կապույտ թռչուն պարը, որովհետև շատ նուրբ էր, գեղեցիկ, երաժշտությունն էլ էր գեղեցիկ։ Այո, արտադիր կգամ, շատ-շատ շնորհակալություն։ Եվ իհարկե նշեմ, շեշտեմ, որ շատ ուրախ եմ, շատ ինձ լավ եմ զգում, որ այսօրվա սերունդը, այսօրվա մատաղ սերունդը դաստիարակվում է զուտ հայկական ոգով։ Այս տարիքի երեխաներին ինչ լսի, ինչ սովորի, ինչ տեսնի, այդ հոգով է դաստիարակվում։ Մի բան միշտ ասում եմ, դա իմ լոզունգն է, պարող աղջիկը կամ տղան երբևիցե վատ մարդ չի կարող լինել։